Այդ ինչի king-ն ես դու, ինչ թագավոր ես։ Որ թագավորն ես։ Ահա, այդ ինչ կանոններ ես դու։ Հա։ Այսօր գունավոր են հագնվել, որովհետև այստեղ նշում են երեխաների օրը։ Բարի լույս, սիրելի ընկերներ։ Ալեքս, ի՞նչ ես անելու այսօր։ Մի ժամ կանգնել էր պահարանի առջև ու որոշում էր, թե ինչ հագներ, ընտրել էր մի հատ ուրիշ վերնաշապիկ, տարահարթուկ եմ, տեսնեմ բաներ վրան, սենց թևի վրա, խոնավությունից որ բան անում է, սենց բորբոս էր տվել։ Բայց այս այդ երևի այն մյուս տանն էր տվել, որովհետև այստեղ տենց չի տալիս, էլի բորբոս, ինչևէ ընկերներ ջան, դրեցի արագ լվալու, այս մեկը ընտրեցինք, հիմա ասում է, սրա հետ ասում է, ես ինձ ուրիշ շալվար է հարկավոր, ասում է, սրա հետ սպիտակ շալվարը սիրուն կլինի, սպիտակ շալվար, սպիտակ շալվար էիր ուզում հագներ, դե ոչինչ, դե որ սպիտակ շալվար չհագնես, է կլինի կյանք։ Ջինսերով էլ է շատ սիրուն։ Կարա իրեն խակիները հագնենք։ What? Խակին որ կա։ What? Դե լավ, մյուս անգամ էդ է։ What is that? Խակին, այն կանաչավուն գույնն է։ Այն որ կանաչավուն է, էլի։ Ցույց կտամ, լավ որ կա։ Կամ դարչնա գույնը բաց, երկուսն էլ կլիներ։ Swimming? You mean swimming pants? Չէ, swimming pants-ով չեն գնում դպրոց։ Ասում են լողազգեստով, լողալու շորտերով, ավելի ճիշտ լողազգեստը կանանցն է։ Լրիվ մտքիցս անցել էր, որ այսօր ուրբաթ օր է ու խանութները աշխատում են մինչև ժամը 12-ը կամ 1-ը, չեմ էլ հիշում կոնկրետ քանիսն էին աշխատում։ Հիմա 11-ն է, աղ չունենք տանը։ Վազում եմ խանութ աղ գնեմ, մեկ է մի երկու բան էլ կա։ Միշտ գնելու ինչ որ բան կա։ Կարևորը հասցնեմ, մազերս եմ ներկել, չհասցրի չորացնեմ կամ ինչ որ մի բան անեմ, դուրս եմ եկել ու վազում եմ։ Հեսա արևից լավ կչորանա ու սենց կփարթամանա։ Բայց ոչինչ, կգամ տուն, տանը արդեն այն մասան, որ օգտագործում եմ մազերս կարգավորելու համար, դա կանեմ, ոնց որ խելքի կբերեմ։ Նախ բարձրանամ վերևից, ինչ ունեմ, չունեմ գնելու, գնենք ընկերներ։ Հետո նոր իջնեմ ներքևի գնումներս անեմ։ Տեղ էլ ա դպրոց, գիտեք, ես բայց չգիտեմ, էս միջազգային ա, թե չէ։ Եթե էս օրինակ միջազգային լինի, շատ ավելի մոտ կլինի Ալեքսին, բայց դե դպրոց հաստատ չեմ փոխի հիմա երևի թե, բայց մի հատ բան կանեմ, կհետաքրքրվեմ։ Ինչևէ, ընկերներ, ես իմ գնումները վերջացրի, հիմա արագ տուն գնամ։ Ինձ մնում ա տան գործերս վերջացնեմ։ Այս մարդը ինչի ա փորձ գնում էս տղեն։ Երեկվանից Ջեսսա հիվանդ ա, ես հասա տուն արդեն, ճանապարհին մտա դեղատուն, էս կոկորդի, էս սրանցից եմ վերցրել, էս Cofsils ոնց որ թե մեկ է, Strepsils չուներ, ափսոս, էս մի հատն էր մնացել դրա համար, քթի կաթիլներ եմ վերցրել, մեր եղածը վերջացավ, մեկ էլ ցավազրկող, տանինը վերջացել ա, որ տանը լինի, էլի։ Հեսա գնումները կբերեն, ընդհանուր գնումներն էլ ցույց կտամ, ընկերներ ջան, ես հենց նոր եմ հասել տուն, մի հատ էստեղ կարգի բերեմ ու կշարունակենք։ Հիմա շատ արագ անցնեմ գնումներով, Ալեքսի շամպունն էր վերջացել, ընկերներ, շամպուն վերցրի, ինն էլ էր վերջացրել, երկար մտածելու ժամանակ չունեցա, այն որ ընկավ ձեռքից տակ, էդ եմ վերցրել L'Oréal-ի Extraordinary Oil կոչվում ա, Nourishing շամպուն, հուսով եմ, որ dry and dull hair, բանը, չոր մազերի համար ա, հուսամ, որ նախորդն էլ էր L'Oréal, գոհ մնացի։ Այստեղ ձու, եգիպտացորեն, ընկերներ, այստեղ ծաղկակաղամբ կար, շատ լավ է, հələ մի վայրկյան։ Որպեսզի չնեղանաք, ես Կամերան տեղավորեցի, սիրելի բարեկամներ, այստեղ ծաղկակաղամբը այսօրվա շատ լավն էր, հենց հիմա կդնեմ թող խաշվի, այսօրվանը խաշած եմ անելու, ավելի ճիշտ կխաշեմ, որից հետո կտապակեմ, կիտրոն չունեմ, հակառակ դեպքում սխտոր, կիտրոն եք լավանում, շատ-շատ համեղ է ստացվում, ես կանեմ սխտոր, սոխ, այդպես, ձու կանեմ կիտրոնի փոխարեն, ձուով կանեմ, մեր սովորական ավանդական տարբերակով։ Սա այսպես, այստեղ Ջեսը ասեցի, չէ, հիվանդ է, դրա համար վերցրել եմ կոճա պղպեղ, թեյ մեջ եմ ավելացնում անպայման։ Ես այտենց բուժվեցի, հիմա Ջեսին եմ փորձում բուժել։ Սիրելի բարեկամներ, թարմ ընտիր կոճա պղպեղը, Թաջ Մահալի սև թեյն եմ վերցրել։ Ստեղի թեյը ահավոր համեղ է։ Ես որ սև թեյը տենց չեմ սիրում, բայց ստեղինը սիրում եմ։ Ու վերցրել եմ երկու տուփ Թաջ Մահալի, էլի այս մեկը վարդով է։ Վարդով սև թեյ, կտեսնենք ինչպես կստացվի։ Այս շատ-շատ լավն էր, սրանից վերցրել էի, ուրիշ ֆիրմա էր, տարբեր բաներ են մեջը, կոճա պղպեղ, թուլսի, կարդամոն, էս ինչ է, մուլեթի, չեմ իմանում ինչ է, մի խոսքով, որ հիվանդ են լինում, իրանք խմում են, տարբեր սենց բույսեր են էլի, որ հազում են, բան, ամեն մեկը մի բանի համար է, հազի համար, էներգիա ստանալու համար, բան, շատ լավն է, իսկապես, պատրաստում եմ ես ամեն օր, բոլորս ավելի ճիշտ, երեկոյան հաճույքով թեյ ենք խմում, թեյախմություն ենք անում, մածուն, այստեղ վարունգ էինք ստացել, լավն էր վարունգ, մի քանի հատ։ Սոխ, կարտոֆիլ, քիչ եմ վերցրել, լավ է, չէ, ընտրել եմ մեջներից։ Ի դեպ, թեյերը որ վերցնում էին, մայոնեզը նվեր էր տալիս, բայց մայոնեզի համար ասում է, պետք է նկարվես։ Բայց իրանց համար լավ էր, էլի, որ նկարվե, ես ամեն օր այդտեղից ոնց որ գնումներ եմ անում, ամեն թեյի հետ մի հատ ինձ մայոնեզ են տվել ընկերներ։ Բայց խանութում դնելու են ոնց որ նկարես, որպես իրենց հաճախորդ, էլի, դեմ չեմ, եթե կօգնեմ իրանց, կօգնեմ։ Աղ և անձեռոցիկ, մեկը գնում ես, մեկը անվճար։ Այսքանն էին իմ այսօրվա գնումները, ընդհանուր 1638 ռուպի արժեր այսքանը։ Հիմա սրանք էլ արագ տեղավորեմ, որ մնացած գործերս անեմ։ Գործերը շատ են, երբեք չեն ավարտվում, ինձ էլ պետք է կարգի բերեմ այս ներկերը, տեսնեմ ոնց եմ հանելու։ Միշտ այսպես ա լինում, ովքեր որ մազերը սև են ներկում, գիտեն այս հատվածները, առաջին օրը կատաստրոֆա է լինում, սրա հետքը ոնց եմ անում, բանով, կրեմով, յուղով, բամբակի վրա անում եմ, մաքրում եմ, մինչև մի երկու օրից անցնում է, ընկերներ ջան։ Այսքան այս պահի դրությամբ, սրանք արագ կլվանամ ու կհանդիպենք մի քիչ ավելի ուշ։ Ասում եմ, վերջերս ինչ թրենդային ա, չէ՞, դառել բոլորը Instagram-ում, TikTok-ում պատրաստում են գազօջախի վրա տորտ։ Մենք էլ գիտեք, ես գազօջախի վրա արդեն որքան ժամանակ է պատրաստում եմ, այսօր էլ հետ չեմ մնում թրենդից և պատրաստում ենք տորտ։ Այստեղ ունեմ մածուն, կաթ, ձու եմ ավելացրել երկու, ամեն ինչ աչքաչափով եմ ես միշտ անում, այս խմորներին այնքան եմ պատրաստել, որ ոնց որ անգիր գիտեմ, բայց մոտավորապես մի բաժակ մածուն, կես բաժակ կաթ, երկու ձու, մեկ բաժակ ու կես շաքարավազը, ջագրի փաուդր եմ ավելացրել, չիայի սերմեր եմ ավելացրել, մեկ լավ ճաշի գտալ, չամիչ եմ ավելացրել, փխրեցուցիչ և ալյուր, այսքան բան խառնել եմ, ընկերներ, հիմա, ձիթայուղ եմ ավելացրել այստեղ երկու ճաշի գտալ, հիմա մի ճաշի գտալ էլ այստեղ կավելացնեմ, որ տակը հանկարծ չկպնի, ու այս խմորը կավելացնեմ, կտեղափոխեմ այստեղ, կափարիչով փակում եմ, որպեսզի եփի։ November. How do you say November in Armenian? Նոյեմբեր։ November. Նոյեմբեր, Նոյեմբերն է։ Շատ լավ է եղանակ։ Հա, եղանակը Շատ լավ է եղանակ։ պատկերացնում եք, այստեղ մենք վայելում ենք այս Շատ պահին։ լավ։ Նոր հետ ենք խոսում։ Գնում ենք Ալեքսին բերենք, օրը շաբաթ է, ես տանն ա, վաղը Շոգ է, շոգ է։ Վաղը Ալեքսիս մոտ Շոգ է, համերգ է, այսօր կանչել էին իրան դպրոց։ Ու փորձեր են էլի անելու, առաջին անգամ ա, որ ես տանն ա, ինքն ա գնացել դպրոց։ Ինչևէ, ընկերներ ջան, հիմի գնում ենք դիմավորենք, ես էդ ենք խոսում։ Նոր էդ ենք խոսում ամուսիններով, ասում եմ, ինչ լավ եղանակ է, այս արևը ամեն ինչ արժի։ Այն որ շոգ չի, այն որ սենց բան չի էլի, մի 50 աստիճան չի, տոթ չի, բան չի, հիմա քամի ա, զով քամի, ոնց որ սեպտեմբեր ամիսը Հայաստանում։ Հավես տաք են արևի շողերը, որ մարմինդ հաճելի տաքացնում ա, ու համ էլ սենց զով քամի կա, հովացնում ա։ The weather is really amazing. Yeah, շատ, շատ Like, լավ, շատ լավ։ Շատ լավ, հա։ Հիվանդացել ա, բայց ոնց Սիրում եմ։ How you feeling now? Սիրում եմ շոգ Շոգ եղանակ։ եղանակը, ես էլ Այո։ եմ շատ սիրում այս Եմ եղանակը։ սիրում եմ ավելի շատ շոգ եղանակ։ How you feeling, by the way? Better, better. Better? Yeah, because of the heat. I'm It's taking cleaning me No, up. I think it's me who's taking care of you. Oh, yes, well, yes, my Մի doctor. անգամ այդ արևը։ The doctor The taking heat care, is the not nurse doing taking care of the anything. I doctor. was taking care of you Yes, well. since yesterday. How many teas, Well, I'm working like a medication? dog, you know, I'm working like a dog. Of course I'm going to fall sick. I work 18 hours a day. Այնքը շատ է աշխատում, բայց այս երեք բանից, երեք ոնց է, թե երեք Okay, շաբաթ։ okay, you want me to throw you flowers? I'll Yes, throw you I do. flowers. I'll throw you some flowers. Yes, I say, how many times do I have to thank you a day for taking care of me? Ինչքան շատ, այնքան լավ։ I thanked you last night. Ընկերդ, ա։ Բարի լույս բոլորին, սիրելի ընկերներ, հուսով եմ, որ դուք լավ եք։ Այս մեր Մամա, մակարիտոն։ Գնում ենք Ալեքսի տարեկան հանդեսին, ոնց որ թե տենց է գալիս, annual day celebration։ Ալեքս, մի քիչ կպատմես, ոնց ես նախապատրաստվել հանդեսին։ Հավանում ես։ Necklace. Ահա, necklace, ասել, տենց դնես։ Ոնց որ պեխել լինեն։ Հավեսն է։ If we break it, gone forever. Yeah, էլ չկա որ փոխենք։ It's plastic. Պլաստիկից է։ Բայց ինչի հայերեն չես ասում այդ ամենը։ I don't know հայերեն։ Բայց բա տատիկի հետ ոնց ես հայերեն խոսում։ I don't know. Ստացվում է ուղղակի ավտոմատ։ Իմ հետ չի ստացվում։ 9. 589, okay, I'll make 600. That's fine. Մենք արդեն տեղում ենք, ընկերներ, սենց մեծ դահլիճ է ու լիքը մարդ։ Ի դեպ, այս միջոցառումը շատ-շատ մեծ է, իրանց ամբողջ դպրոցը, այստեղ կոնկրետ այդ իրանց դպրոցը կամ մասնաճյուղը։ Ճանաչեցի՞ր այդ մարդուն, Ալեքս։ Ձեր դասարանից է, տարբեր մասնաճյուղեր ունի, մի քանի դպրոցներ ունի այս Բանգլորում, մի դպրոց չի, ու ամբողջ այդ իր դպրոցի երեխաները այստեղ ոնց որ թե վերջին դասարանցիներն են, հա։ Ժամը 1:30 է սկսում, վերջանալու է երեկոյան ժամը 10-ին, երկու մասից է բաղկացած։ Առաջին հատվածը ցածր դասարաններն են, ավելի բարձր դասարանները սկսում են երեկոյան 5:30։ Տոմսեր ունենք, պարտադիր տոմսերով պետք է մտնենք, առանց տոմս մտնել չի կարելի։ Let me take a picture there. Would you like to take a picture? Լավ հագնել։ Oh, look how cute they are. Yeah. Կարելի են այս երեխեքը։ Հատուկ Ալեքս, ինչքան էր սպասում ես մեր վիդեոսերմանը, չէ։ Green dog, green dog. Չես ուզում նկարվես։ Բաբիչկանուրը լավ չի երևում։ Ուղիղ եթեր էլ ա լինելու։ Մերոնց ուղարկել եմ լինքը, որպեսզի նայեն։ I feel a little sick. Մենք դեռ սպասում ենք, ոնց որ թե ժամը մոտեցել է, տասը կես է արդեն, 12:40 պետք է այստեղ լինեինք։ Դեռ շուտով ուսուցիչներն են կլինեն իրանց խմբից, դեռ երկու աղջիկ ա տեսել Ալեքսը, դեռ ոչ մեկի չենք հանդիպել, հեսա կգան երևի։ Մենք Ալեքսին պետք է փաստորեն այս կողմում ասեցին ինչ-որ միտեղ թողնենք, այն կողմում ասեց դուրս եկեք, թեքվեք դեպի ձախ, կհանդիպեք ուսուցիչներին, որպեսզի երեխաներին թողնեք, երեխաներին, Ալեքսի, մեծն Ալեքսից թողնեմ ուսուցչուհու մոտ, որ բեմ բարձրանա։ Ուր ա։ Այնա, կորցրել ենք իրար։ Բայց ուղղակի մեզ չեն ասել կոնկրետ որտեղ էլի պետք է թողնենք, որ մենք էս տեղին ծանոթ չենք, ասել են տասը անց քառասունհինգ կլինեք էստեղ, մենք տասը անց հինգ էր 10 էստեղ էինք արդեն, բայց տենց մարդ չկար, որ մեզ ուղի թե ուր գնանք, ինչ անենք։ Let him go in. He's from your school? No, from my bus. From your bus? Ահա։ He looks like a star from Bollywood, you know? Yeah. Bollywood rock star. Yeah, he's from his bus, daddy. Իր ավտոբուսի մեջ էր։ Ուր ենք գնում։ Ստեղ ինչ-որ միտեղ պետք է Ալեքսիս։ Ուր ա։ Այնտեղ երևի, հա։ You're gonna have to take your shoes off, honey. Ասում ա կոշկները հանեք երեխու։ Give them to daddy. Կոշկներ տուր ինձ։ Ստեղ ոնց որ թե ինչ-որ բաներ են վաճառում, այս ծնողների համար է, էլի ուտելիք բան։ Ես ահավոր ծարավ եմ, Ջեսին ասում եմ իմ համար, yeah, honey, please. I need water. Ինչ ունեն, ինչ չունեն։ Այս տղաները երևի, they are probably զբաղված են չիպս սարքելով։ So nice he gave us a little gift, you know? Այս տղայի մոտ ջուր կար, People are, ջուր you know, they don't դիմեցի։ have much, but they're very generous. Huh? Այո։ Հյուրասիրեց, հյուրասիրեց այդ տղան։ Ջեսը սրանց ա վերցրել, ասում ա քո համար էլ վերցնեմ, ահա որ աղի։ Շատ լավ, շատ լավ։ Շատ լավ էնքան ա։ Աղ, Մի բաժակ էս ջրին ոնց որ մի երկու ճաշի կտակ, աղ, կիտրոն, աղ լցնեք ու կիտրոն։ Ջուր, ջուր, ջերմուկ, ջերմուկ, Հա, ջերմուկ չէ, կիտրոն, կենտրոն, Կիտրոն, այո։ Եվ Աղ, ու աղ։ Մի տուփ աղ։ Ես չեմ կարող խմեմ այդ ժողովուրդ, շատ-շատ աղի է իմ համար։ Գնաց։ Look at what they're eating, you know, on these things. Yeah, potatoes. What is it? Potatoes, honey. Oh, interesting. Երեխուն թողեցինք այնտեղ, փաստորեն, քթիս վրա աստենց կարմիր բան ա աճել։ Երեխուն թողեցինք այնտեղ, ես տեսակ մտանք ստեղից, ես ջրի համար վերցրի, ժողովուրդ, հիմա գնում ենք մեր տեղը, պատվավոր տեղը զբաղեցնենք, ասեց 5-ի կողմերը վերջանալու է, հենց հայտարարեն, որ վերջացել է, կգաք երեխուն էլի այդ որտեղ որ թողել եք, կտեղից ոնց որ ընդունեք ձեր երեխային։ Հիմա գնանք նստենք, չնայած տոմսերը տեղեր ունեն, բայց չգիտեմ էլի ոնց կստացվի։ Հուսով եմ, որ մարդիկ կպահեն տոմսերի տեղերը, եթե չէ, ամեն դեպքում գնանք, զբաղեցնենք մեր տեղը, ժողովուրդ։ Տերը I can't see anything. It should be probably it is third row, honey. Հնդկական մշակույթում այս լամպը հայտնի է դիա անվանումով։ Դիայի արարողությունը կարևոր նշանակություն ունի։ Ցանկացած միջոցառում սկսելուց առաջ նախ հնդիկները վառում են լամպը, որը խորը հոգևոր նշանակություն ունի և խորհրդանշական է։ Հիմնականում խորհրդանշում է լույսի հաղթանակը խավարի նկատմամբ և իմացության, գիտելիքի հաղթանակը անտեղյակության կամ անգիտության նկատմամբ։ Ինչպես արդեն նշեցի, այս դպրոցը շատ մասնաճյուղեր ունի քաղաքի գրեթե բոլոր հատվածներում, այդ իսկ պատճառով համերգը տարբեր մասերից էր բաղկացած՝ ըստ դպրոցի և ըստ տարիքի։ Բացի այն, որ դպրոցը շատ մասնաճյուղեր ունի, նաև հարկավոր է հաշվի առնել, որ Հնդկաստանը մարդաշատ երկիր է և դպրոցները ծանրաբեռնված են, այսինքն՝ շատ երեխաներ կան սովորող։ Ինչպես արդեն նշեցի, միջոցառումը երեք հատվածից էր բաղկացած։ Առավոտյան արտահերթը սկսել էր առավոտյան ժամը 8-ից մինչև ժամը 1-ը։ Այս խմբում մասնակցում էին ամենափոքր նախադպրոցական երեխաները։ Ժամը 1-ից մինչև 5-ը երեկոյան տրամադրված էր առաջին դասարանից մինչև չորրորդ դասարանի երեխաների համար, չնայած որ էլի մասնակցում էին տեղ-տեղ նախադպրոցական երեխաներ, որովհետև երեխաների քանակը շատ էր և առավոտյան ժամին իրենց հերթը չէր հասել։ Իսկ երեկոյան ժամը 5:30-ից մինչև 10-ը արդեն բարձր դասարանի երեխաներն էին մասնակցելու։ Նաև նշեմ, որ ամեն դասարան ուներ ընդամենը մեկ պարային հատված։ Սա էլ որպեսզի պատկերացում կազմեք, որ այնպես չի, որ մի դասարանի երեխաները, չգիտեմ, 3-4 ներկայացում են ներկայացնում, չէ, ընդամենը մեկ պարային համար ունեն, որը տևում է 1.5 րոպե, 2 րոպե ամենաշատը։ Այս ամենն ասում եմ, որպեսզի պատկերացում կազմեք, որ նման մարդաշատ երկրներում կրթական ոլորտը շատ, շատ, շատ ծանրաբեռնված է, ներառյալ նախակրթական դպրոցները, դպրոցներն ու համալսարանը ունեն բազմահազարավոր աշակերտներ, ուսանողներ։ Մենք շատ-շատ երկար սպասեցինք, մինչև Ալեքսի դասարանի համերգային համարը սկսեց, այսինքն ժամը 1-ից այնտեղ էինք, ժամը չորսն անց տասնհինգ էր իրանց համարը սկսում։ Ես այդպես մանրամասն չէին ասել, թե որ երեխան որ ժամին է հանդես գալու։ Միայն ասեմ, որ Ալեքսը շատ էր սպասում այս համարին, այս համերգին, երբեմն փոքրիկ հատվածներ էր ցույց տալիս օրվա ընթացքում, ասում էր՝ «Մամ, մի փոքրիկ հատված ցույց տամ, այս սենց եմ անելու, այս ձևն եմ անելու», անընդհատ սպասում էր, հաշվում էր օրերը, ժամերը, թե երբ է համերգի օրը գալու։ Բնականաբար, չասեմ, թե մենք ծնողներով ինչքան էինք հուզվել, ինչևէ, սիրելի ընկերներ, ամբողջական այս պարը ես կարճ տեսանյութով կտեղադրեմ, թե երաժշտությունով, թե պարը ամբողջությամբ, եթե ձեզ էլ հաճելի է, կցանկանաք դիտել, կարճ տեսանյութերի մեջ կտեղադրեմ։ Mustard-ի լավ խանութ ա երևում։ Սովորական regular plus size։ Ա, պուճուրիկ։ Little baby cow. Yeah, կոպիկ էր պուճուրիկ, նոր ծնված շատ baby էր։ The mother was small too. Did you see her? No. Yeah, the mother was just in front. Oh, no, I saw only the The calf? Baby. Yeah, the calf. Some beautiful houses here, huh? Yeah. Must be a wealthy quarter, you know? Some very beautiful houses. Համերգից հետո վերադարձանք տուն, մեր ճամպրուկը արդեն պատրաստ է։ Պատրաստ ենք թռիչքի, Ալեքսը մի քիչ քնել է։ Հետաքրքիր հարց, ինչ եք կարծում, Ջեսը մեր հետ կգա, թե ոչ։ Այս հարցի պատասխանը կիմանաք հաջորդ վլոգում, ընկերներ։ Չեմ ասի, գաղտնիք եմ պահելու, տեսնեմ ով կգուշակի, Ջեսը մեր հետ գալիս է, թե ոչ։